Բարի երեկո, ճիշտ ժամանակն է ամփոփել շաբաթն ու բանակային կյանքի վերջին 7 օրը։ Սա զինված ուժերի համալրման գործընթացի հերթական սկիզբն էր։ Բանակ են գնում մեր զինակոչիկները։ Մայրաքաղաքում ու մարզերում գործընթացն ամբողջությամբ իրականացվում է սովորականից տարբերվող կարգով, համավարակով պայմանավորված անվտանգային միջոցառումներով ու սահմանված կանոնների խիստ պահպանմամբ։ Արտակարգ դրության պահանջները խիստ են ոչ միայն տարածքային ստորաբաժանումներում, այլև կենտրոնական հավաքականում զորամասերում։ Այս մասին ավելի մանրամասն քիչ անց, մինչև այդ հիմնական թեմաները մեկ տողով։ Աշխարհի ամենահայտնի զենքն արդեն ոչ թե կներկրվի, այլ կհավաքվի հենց այստեղ Կալաշնիկովի ինքնաձիգի արտադրամասի բացմանը, ներկա են եղել վարչապետն ու պաշտպանության նախարարը։ Ընթացքի մեջ է ամառային զորակոչը, Հայրենիքը պաշտպանելու է մեկնում, նոր հերթափոխը Զինուժի անդրադարձը, սահմանամերձ համայնքից։ Երկի և պարի մրցույթներ զորակոչի շրջանակում մրցույթի հաղթող շնորհալի տղաները հնարավորություն կստանան ծառայել Զինուժի բեմական հարթակներում։ Եվ հատուկ ռեպորտաժ արձիվների ուղղությունից մարտական հերթապահություն երկնքին ամենամոտ սահմանին՝ բետոնի դիրքի պահապանները։ Զորակոչի ու մարտական հերթապահության մասին դեռ կհասցնենք մանրամասն խոսել։ Թողարկումը սկսենք ոչ պակաս կարևոր և պետության ու հատկապես հայկական բանակի համար բացառիկ իրադարձությամբ։ Աշխարհում տարածվածության առումով Գինեսի ռեկորդակիր բոլոր ժամանակների ու ժողովուրդների զենք անունը ստացած ռուսական հայտնի Կալաշնիկովի ինքնաձիգն այսուհետև ոչ թե կներմուծվի ռազմավարական դաշնակցի արտադրամասերից, այլև կմատակարարվի մայրաքաղաքից։ Այո, Հայաստանում հավաքվում է հայտնի զենքը, սկիզբը դրվել է, առաջին օրինակներին ծանոթացել են գործադիրի ղեկավարը, գերատեսչությունների պատասխանատուները։ Ակնկալիքները մեծ են, ընկերության ծրագրերը հեռանկարային։ Արտադրամասում որոշել են ապահովել ոչ միայն հայրենիքի զինանոցի պահանջները, այլև արտահանել տնտեսությունը զարգացնել։ Հովհաննես Պարաշյանն է այցելել զենքի արտադրամաս, որտեղ չեն սահմանափակվում միայն ինքնաձիգ հավաքելով, այստեղ նաև հայրենական ռազմարդյունաբերությունն է նոր զարթոնք ապրում։ ԱԿ-103 ինքնաձիգ արտադրված է Հայաստանում։ Ռուսական հայտնի Կալաշնիկովի արտադրության տեղայնացումն արդեն իրականություն է։ Հրաձգային զենքի հայկական առաջին խմբականակը զինված ուժերում կլինի հուլիսի վերջին։ Мы уже собираем автоматы Калашникова ինքնաձիգի հավաքման գործընթացն արդեն սկսվել է։ Զենքի հիմնական պահեստային մասերն այս պահին ստանում են Ռուսաստանի Դաշնությունից, ինքնաձիգը հավաքելով ներկրված դետալներով, ռուսական տեխնոլոգիայով եւ որակական նույն բարձր չափանիշներով։ Հաջորդ տարի լիցենզիա ստանալուց հետո մենք նախատեսում ենք նաեւ որոշ պահեստամասեր արտադրել տեղում։ Ռուսական Կալաշնիկով կոնցերնի հետ պայմանագիրը կնքվել է 10 տարով։ Նեյտրոն գիտաարտադրական միավորման բազայի վրա հիմնված Կալաշնիկովի հավաքման արտադրամասը պատրաստ է տարեկան 50,000 միավոր ինքնաձիգ հավաքել, բայց ռուսական ընկերության հետ դեռ 20,000-ի լիցենզիա ունեն։ Առաջին մեծ խմբականակները միայն ներքին պահանջարկի համար են, մինչև չբավարարենք այն, արտահանման հարց չի կարող քննարկվել։ Երբ մենք Կալաշնիկովի հետ պայմանագիր ենք կնքել, պայմաններ դրվել, որ պետք է առաջին հերթին հոգանք պաշտպանել նախարարության կարիքները, հետո արդեն այլ հարցերի մասին կմտածենք։ Դա կախված է նաև նրանից, թե ինչպես կգործակցենք Ռուսաստանի Դաշնության հետ, ինչպես կիրացնենք մեր հնարավորությունները։ Տեխնիկական զննման գետնասա, որտեղ ես զննում եմ հավաքված զենքերը։ Զենքի արտադրության ու հավաքման գործընթացում աննշան թերությունն անգամ անթույլատրելի է։ Այս առաջնահերթությունն էլ հիմքի հանդիսացել մասնագետների ընտրության հարցում։ Մի քանի փուլով ու մանրակրկից ստուգվում է ինքնաձիգի բոլոր մասերի աշխատունակությունը, զսպանակների ճիշտ աշխատանքը։ Զենքը զինվորին պետք է հասնի իդեալական վիճակում։ Թե ինչ է զենքը, այս արտադրամասի աշխատակիցները գիտեն ոչ թե ուսումնական ծրագրերից, այլ սեփական փորձից։ Բոլոր նախկին սպաներ են մարտական, տեխնիկական ու միջազգային հակամարտության գոտիներում ծառայության հարուստ փորձով, զենքի հետ ճիշտ վարվելու վարժ հմտություններով։ Նրանք նաև հատուկ պատրաստություն են անցել այստեղ, ստանալով զենքի հավաքման թույլտվության վկայականներ։ Кстати, получили разрешение на личное клеймо на сборку оружия. Կալաշնիկով ինքնաձիգի արտադրության հիմնումը Հայաստանի եւ Ռուսաստանի միջև ռազմարդյունաբերության ոլորտում սերտ գործակցության արդյունք է, համոզված է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Կառավարության ղեկավարը պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանի, բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Հակոբ Արշակյանի եւ Հայաստանում Ռուսաստանի արտակարգ եւ լիազոր դեսպան Սերգեյ Կոպիրկինի հետ հետեւում է ռուսական նշանավոր զենքի հավաքման գործընթացին։ Վարչապետի ձեռքին Մոնթե անունը ստացած ջերմատեսիլն է, Made in Armenia
հետաքրությամբ։ Կառավարության ղեկավարին են ներկայացվում օպտիկա-էլեկտրոնային սարքերի եւ գիշերային ջերմային նշանոցների արտադրության ծրագրերն ու հեռանկարները։ Ամբողջական փորձարկումը անցնելուց հետո կսկսվի արդեն արտադրությունը եւ 1 տարվա ընթացքում կմատակարարվի նախարարության պահանջարկը։ Ռազմարդյունաբերական համալիրի զարգացմանը որակական թռիչք կհաղորդեն նաև մոտ 1 տարուց Աբովյան քաղաքում բացվող 4 խոշոր արտադրամասերը 1200 նոր աշխատատեղով։ Նախնական հաշվարկով ինքնաձիգի համար տարեկան կարտադրվի 150 միլիոն փամփուշտ։ Ներկրվելու արդ երկրից, Ռուսաստանից, Իտալիայից նոր հոսկագծեր, պատրաստվել են նոր տիպի փամփուշտներ, մասնավորապես 7-62-54 12-07 108 եւ 19 տիպի փամփուշտներ։ Կոտայքի մարզում գտնվող մասնաճյուղի բազայի հիման վրա նախատեսվում է հիմնել նաեւ ավտոտեխնիկայի եւ զրահատեխնիկաների վերանորոգման արտադրամասեր։ Հովհանես Պարաշյան, Արշակ Խաչատուրյան, Զինուժ։ Այս պահին առաջարկում եմ ծանոթանալ շաբաթվա լրահոսին։ Բանակային նորությունները ներկայացնում ենք համառոտ եւ մեկ տեսաշարով։ Պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը Հայաստանում Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ներկայացուցիչների հետ քննարկել է ոչ ինքնակամ Ադրբեջանում հայտնված եւ անազատության մեջ պահվող հայաստանի քաղաքացիներ Կարեն Ղազարյանի եւ Արաղ Ղազարյանի հետագա ճակատագրին վերաբերող հարցեր, նաեւ կարևորել Երևանում եւ Բաքվում Կարմիր խաչի գրասենյակների համակարգված աշխատանքը, կանոնավոր տեսակցություններ եւ ընտանիքների անդամների հետ նամակագրություն ապահովելու նպատակով։ Դավիթ Տոնոյանն ու պատվիրակության ղեկավար Քլեր Մեյթրոն անդրադարձել են նաեւ Լեռնային Ղարաբաղի հակամարտության հետևանքով անհետ կորած անձանց ճակատագրերը պարզելուն ուղված հարցերին։ Պաշտպանության բնագավառում հայ-ամերիկյան երկկողմ գործակցության առնչվող հարցերը Դավիթ Տոնոյանը քննարկել է Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպան Լին Թրեյսիի հետ հանդիպմանը։ Ամփոփվել են արդեն իրականացված միջոցառումները, ուսումնասիրվել համավարակով պայմանավորված սահմանափակումների պայմաններում համագործակցության ծրագրերի կենսագործման հնարավորությունները։ Օրակարգում նաև միջազգային խաղաղության ու կայունության պահպանման առաքելություններին Հայաստանի շարունակական մասնակցության, ստեղծված իրավիճակում հերթափոխների իրականացման ընթացքը եւ փոխադարձ հետաքրքրություններ կայացնող այլ հարցերին։ Դիվանագիտական առաքելությունն է ավարտել Հայաստանում Բելարուսի դեսպանը, պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը Իգոր Նազարուկին շնորհակալությունը հայտնել պաշտոնավարման ընթացքում հայ-բելարուսական միջպետական հարաբերությունների ամրապնդման ուղղությամբ ակտիվ եւ արդյունավետ աշխատանքի համար։ Քննարկվել է նաեւ պաշտպանական ոլորտում գործակցության զարգացման ուղիները, ընդգծվել է փոխգործակցության բարձր դինամիկան։ Եվս մեկ առաքելության ավարտ Հայաստանում նախարար Դավիթ Տոնոյանին է հյուրընկալվել Եվրոպայի խորհրդի Երևանյան գրասենյակի ղեկավար Նատալիա Բուտովան։ Հանդիպման ընթացքում ամփոփվել են գրասենյակի մարդու իրավունքները եւ կանայք Հայաստանի զինված ուժերում ծրագրի առաջին փուլի արդյունքները, քննարկվել երկրորդ փուլում նախատեսվող միջոցառումները։ Երկուստեք ընդգծվել է ծրագրի ներդրման կարևորությունը, զինված ուժերում մարդու իրավունքների վերաբերյալ իրազեկվածությունը բարձրացնելու, կրթական կարողությունները զարգացնելու եւ պաշտպանական գերատեսչության ինստիտուցիոնալ բարեփոխումների ժանդակելու գործում ձեռք բերված արդյունքների պահպանման եւ ընդլայնման անհրաժեշտությունը։ Երկկողմ համաձայնությամբ բացօթյա ձևաչափով կայացել է նախարար Տոնոյանի եւ Հայաստանում Չինաստանի դեսպան Թիան Էրլունի հանդիպումը։ Կողմերը նշել են հայ-չինական հարաբերությունների եւ ռազմաքաղաքական երկխոսության բարձր մակարդակը, համագործակցության գրեթե բոլոր, այդ թվում նաեւ պաշտպանական ոլորտներում։ Քննարկվել են գործակցության հետագա զարգացման ուղիները։ Հանդիպման ավարտին Դավիթ Տոնոյանը շնորհակալությունը հայտնել դեսպանին կորոնավիրուսի համավարակի դեմ պայքարում Հայաստանի կառավարության ջանքերին աջակցելու համար։ Հուշամեդալներ եւ դրամական պարգեւներ վետերաններին հայրենական մեծ պատերազմի հաղթանակի 75-ամյակի արթիվ։ Նախաձեռնության հեղինակը Ռուսաստանի Դաշնության կառավարությունն է։ Հայաստանի վետերանների միավորումն այս շաբաթ շարունակել է մարզային շրջայցը վետերաններին կամ նրանց հարազատներին հատկացնելով մեդալներն ու գումարները։ Մայիսի 1-ի տվյալով մեր հանրապետությունում կա 262 վետերան։ Պարգեւները վետերաններին պետք է տրվեին մայիսի 9-ին, սակայն համավարակի պատճառով միջոցառման մեկնարկը տրվել է ուշացումով։ Պահպանելով պարետատան սահմանած հակահամաճարակային կանոնները, Արմենիան արմի հայրենասիրական հասարակական կազմակերպության նախաձեռնությամբ հանրապետության 3 քաղաքներում՝ Երևանում, Աբովյանում եւ Էջմիածնում քաղաքացիներին բաժանվել են պաշտպանիչ դիմակներ։ Միջոցառման նպատակն է ամրապնդել բանակ-հասարակություն կապը, աջակցել եւ շնորհակալություն հայտնել հասարակությանը պարետատան կանոններին հետեւելու համար։ Այ
Այժմ ամառային զորակոչի մասին։ Գործընթացն արդեն ակտիվ փուլում է, հաշվի առնելով իհարկե համավարակը պահպանելով անվտանգության կանոնները։ Պաշտպանական գերատեսչությունն ի սկզբանե սահմանել է նոր կարգ եւ ստեղծել անվտանգային երաշխիքներ Զինուժի համալրման հերթական գործընթացն առանց խոչընդոտների ու անվտանգ կազմակերպելու։ Զինակոչիկներին զորքեր առողջ եւ լիարժեք հետազոտված ուղարկելու համար։ Այս առումով միջոցառումները սկսվում են առաջին իսկ վայրից՝ զորակոչային տարածքային ստորաբաժաններից եւ շարունակվում ինչեւ հավաքակայան զորամասեր։ Սավեն Մաթեոսյանն է հետևել սահմանամերձ համայնքներում իրականացվող զորակոչի ընթացքին, կրակահերթերի ներքո հասակ առած տղաների բանակ մեկնելուն, որտեղ վաղուց գիտեն զինծառայության կարևորությունը, որտեղ զորակոչով ոգևորված են բոլոր տղաները, հատկապես երբ նրանց զորքեր ճանապարհող առաջին զինվորականը տարածքային ստորաբաժանման ղեկավարը մարտական փառահեղ ուղի կերտած սպա է։ Բերդի տարածքային զինկոմիսարիատ մուտքը բոլորի համար միայն դիմակներով։ Հենց մուտքի մոտ ջերմաչափում է կատարվում, ախտահանվում են ձեռքերը, փոխում դիմակները նորով, ապա առաջ անցնում։ Պահպանելով սոցիալական հեռավորությունը, զինկոմիսարիատի աշխատակիցները վերջին անգամ ստուգում են զինակոչիկների փաստաթղթերը, անհրաժեշտության դեպքում լրացումներ կատարում։ Բժիշկներն էլ իրենց հերթին եւս մեկ անգամ մանրակրկիտ զննում են զինակոչիկներին, հետաքրքրվում նրանց ինքնազգացողությամբ, բացառելու զինծառայության ոչ պիտանի երիտասարդների մուտքն ազգային բանակ։ Զորակոչային հանձնաժողովի բուժքույր Ժանետա Եդիգարյանը վստահեցնում է, գանգատներ ունեցող զինակոչիկներ չկան։ Բոլորը առողջ են, բոլորը պատրաստ են ծառայության։ Տղաներին ճանապարհող հարազատների, բարեկամների, հարևանների միակ ու ամենակարևոր ցանկությունը խաղաղ ծառայությունն է։ Իրենք զինակոչիկները վստահ են, ոչ մեկին հուսախաբ չեն անի։ Արժանապատիվ կծառայեն 2 տարի ու կվերադառնան հայրական տուն։ Առաջ տղան եմ, որ գնում եմ բանակ էլի տնից ու պատրաստ եմ ծառայելու մինչև վերջ ու շատ լավ տրամադրություն ունեմ։ Տրամադրությունս ես եմ բուրախ, հա, ուզում եմ ծառայեմ, յետքեմ բարով եմ ընտանիքին հասնեմ, կապ չունի որտեղ ծառայեմ, վարորդ եմ ուզում, բայց դե որ վարորդ է ծառայեմ, խնդիր չէ լի։ Դա լավ է։ Հակահամաճարակային կանոնները խստորեն պահպանված են նաև զինկոմիսարիատի բակում։ Զինակոչիկները կանգնած են միմյանցից հեռու կծանշված հատվածներում, ծնողներն ու հարազատները նրանցից բավականին հեռու։ Բնականաբար ժողովուրդն էլ հասկանում, որ պետք չի շատ հավաքվեն, հավաքույտներ կազմակերպեն, խնջույքներ։ Համենայն դեպս դուք էլ այսօր ինքներդ տեսակ եւ համոզվեցիք, որ եթե չլիներ այս վարակը, մի 10 անգամ ավել ժողովրդի բազմություն կլներ այստեղ հավաքված։ Համայնք առ համայնք, գյուղ առ գյուղ այս երիտասարդները ներկայացել են զինկոմիսարիատ մեկ ընդհանուր գիտակցումով, նրանցից յուրաքանչյուրին ժամեր անց շարքային կկոչեն։ Իսկ առայժմ լսում են Բերդի համայնքապետի բարեմաղթանքն ու Բերդի տարածաշրջանի հոգևոր հովիվ Արամ Քահանա Միրզոյանի աղոթքը։ Անարիկ Բերդ ռազմարինասիրական հասարակական կազմակերպությունն էլ զինակոչիկներին օրնված խաչեր է նվիրում։ Ես վստահ եմ հանրապետության բոլոր տարածաշրջաններում, բայց հատկապես սահմանապահ մեր Տավուշ աշխարհում յուրաքանչյուր զորակոչ մենք ճանապարհում ենք սրտի մեջ թրթիրով, մեծ ուրախությամբ, մեծ հուզմունքով եւ նաեւ մեծ հպարտությամբ։ Եվ ամենագեղեցիկ բարեմաղթանքը, երբ որ արուս ավակ է լույս աշխարհ գալիս, մենք արդեն հենց օրորոցում մաղթում ենք, ասելով որ զինվոր է ծնվել, զինվոր է լույս աշխարհ եկել։ Եվ փառք ենք տալիս Աստծուն, որ մենք ունենք հաղթանակած բանակ, ունենք մեր ազգային բանակը եւ մեր տղաները այսօր զորակոչվում են ծառայելու հայոց բանակում եւ հատկապես մեր հաղթանակած բանակում։ Բոլորն էլ հոգու խորքում հպարտ են, չէ՞ որ շուտով իրենք էլ համազգեստ կկրեն, իրենք էլ 2 տարի հետո պատմելու շատ բան կունենան իրենց ծնողներին ու հարազատներին։ 5 հոգի ենք ճանապարհել, 5-ին էլ հետ ընդունենք, 10-ի ենք ճանապարհել, 10-ին էլ հետ ընդունենք, ոչ մի զոհ չունենանք։ Իդեպ սա ոչ միայն 2020-ի ամառային զորակոչի շրջանակում Բերդի առաջին զորակոչն է, այլ նաև փոխգնդապետ Լեռնիկ Վավայանի։ Երկարամյա ծառայություն, որ միշտ ծառայել ենք մարտական ծառայության, մարտական հերթապահության մեջ, այսօր մի քիչ, բնականաբար մի քիչ ավելի հանգիստ ծառայություն է, բայց պատասխանատու։ Ես կխնդրեի Աստծո թողմե երկրի խաղաղություն լինի, մեր բալիկներին ամփորձանք ծառայություն, ու թող հպարտ ոնց են ճանապարհել ենք հայոց բանակում ծառայելու, 2 տարի հետո նույն ձևով երեխեքի ձեռքս է ցեղմենք եւ լրացնենք մեկ զորա հավաքի կազմի մեջ։ Զինակոչիկները կուղևորվեն կենտրոնական հավաքակայան, որտեղ էլ վիճակահանությամբ կորոշվի նրանց հետագա ծառայության վայրը, իսկ վիճակահանությունը ուղիղ տեսակապով ծնողները կհետևեն զինկոմիսարիատից։ Զավեն Մաթեոսյան, Արամ Սիմոնյան, Սիփան Գյուլումյան, Զինուժ։
հակառակ դրության պայմաններում համավարակի համաշխարային ճգնաժամի օրերին, երբ պետությունների սահմանները ոչ լիարժեք են բաց, Հայաստանը ստեղծել է հնարավորություն մեր արտասահմանցի զինապարտներին հայրենիք վերադառնալու եւ զորակոչվելու համար։ Եվ հենց այս հնարավորությունները շատերը բաց չեն թողել, տասնյակների հասնող տղաները հերթագրվելու հատուկ չվերթներով վերադարձել, զինվորագրվել, զորքեր են մեկնում։ Երկրների ցանկն այս դեպքում նույնպես փոքր չէ, ունենք զինակոչիկներ ԱՊՀ-ի երկրներից, Եվրոպայից, աշխարհի այլ կողմերից։ Նրանց մի մասն արդեն անցել է ծառայության, սպասում է զինվորական երթմանը։ Մյուսները հերթով ներկայանում են զորակոչային ստորաբաժանումներ ու անցնում հետազոտությունները։ Զորակոչվելու համար Հայաստան եկած տղաներից մեկին հանդիպել է Զինուժի մեր թղթակիցը։ Լաուրա Մամյանն է մարզիկ զորակոչիկին ուղեկցել հավաքակայան ու ճանապարհել դեպի երկամյա պատվաբեր ծառայության։ Կազմում պատրաստ առանց զինվորական հանդերձանքի, բայց արդեն զինվորական կեցվածքով ու վճռականությամբ երկրի սահմանները պաշտպանելու է գնում նոր հերթափոխը։ Զորակոչիկներն առաջին բուժզննումն են անցնում, վերջնական տեսքի են բերվում նրանց փաստաթղթերն ու զինգրքույկները։ Տարեսկային ստորաբաժանման ղեկավարն էլ անձամբ է յուրաքանչյուրի հետ զրուցում ու բարի ճանապարհ մաղթում։ Այսօր զորակոչի 8-րդ տոնն է, զորակոչիկների ցանկությունը շատ մեծ է ծառայելու Հայաստան Հանրապետության բանակում։ Մենք ինչ ենք մաղթում բոլոր երեխաներին, որ բոլորը բարով գնան, բարով գան, հասնեն իրենց ընտանիքներին։ Գարեգինն է, ի տարբերություն մյուս զորակոչիկների, ծնողներին ոչ թե գրկելով, այլ կիլոմետրերի հեռավորությունից տեսակապի միջոցով է հրաժեշտ տալիս։ Թորնիկին վերջին հրաժեշտը տատիկն է տալիս, ասում է ուրախ սրտով է ճանապարհում բանակ։ Ցանկությունը մեկն է, անփորձանք ծառայություն Գարեգինին ու բոլոր զինվորներին։ Հերվից եկելա, որ իր երկիրը պաշտպանի։ Մաղթում եմ առողջություն, հաջողություն երեխեքին, ու որ միշտ հաղթանակած հետ վերադառնան։ Դա համար թե պետք է իր հայրենիքի համար ծառայի, իմ կարծիքով։ Ես տենց եմ մեծացել, դի տենց եմ դաստիարակել։ Եթե մարդը հետո մա ուրիշ երկրում ապրում, այդ չի նշանակում, որ ինքը արդեն իր ազգի հետ կապ չունի։ Հայրենիքից դուրս, բայց հայրենիքն իր մեջ։ Մեկ տարեկանից Օդեսայում ապրած մեծացած դպրոց հաճախած Գարեգինը Հայաստանը միայն հեռուստատեսությամբ է տեսել, հայրենիքին գրքերով ծանոթացել, ճանաչել ու սիրել, այժմ մոտիկից սիրելու ու պաշտպանելու հնարավորություն ունի։ Հայաստանի հետ կապված ամեն ինչ գիտեմ, պատմությունը կարդացել եմ։ Գարեգինը սպորտսմեն է, երկար տարիներ մարզվել է, ցավոք վնասվածքների պատճառով հրաժարվել է ֆուտբոլիստի կարիերայից։ Հիմա ուժերը մարտեր առանց կանոնների սպորտաձևում է փորձում։ Երազանքը միջազգային սպորտաձևում հաղթանակներն ու հայկական դրոշը ծածանելն է։ Ֆուտբոլը ես պարապել եմ 7 տարեկանից, սախ Ուկրաինայով մեկ գնացել եմ մրցումների, հել եմ Ուկրաինայի չեմպիոն Չեռնամորեցի կազմում։ Հիմա 8 անգամն է նոր է սկսում իմ կարիերան, բայց ուզում եմ բանակից հետո աշխարհում եկ հայտնի դառնամ։ Հայրենիքը մեր եկեղեցին է, մեր քրիստոնեական հավատն է, մեր ամբողջ։ Գարեգինն ասում է, որ բանակային կյանքին խորապես ծանոթ չէ, բայց չի անհանգստանում, կհարմարվի ու հեշտ կընտելանա նոր առօրյային։ Գիտեմ, որ փորձությունները շատ են լինում, շատ բանով կարան անցնեն զինվորները, դա մի կողմից լավ է, արդեն դառնում ես մի քիչ հասուն բանակում, արդեն զգում ես ոնց ես կազմակերպելու կյանքը։ Ծառայության համար հայրենիք վերադարձած երիտասարդն իր պարտքը կկատարի մարտական հերթապահություն իրականացնող զորամասում, իսկ թե ինչ մասնագիտությամբ դեռ պարզ չէ, ինքն ուզում է հետախույզ դառնալ։ Գարեգինը միակը չէ, որ վերադարձել է Հայաստան ու մեկնում է ծառայության։ Յուրաքանչյուր զորակոչից առաջ հայրենիքն իսկապես սիրող Գարեգինները կրկնապատկվում, քարապատկվում ու աշխարհի մոտիկ ու հեռու անկյուններից վերադառնում են տուն, սահման, առաջնագիծ։ Լաուրա Մամյան, Արշակ Խաչատուրյան, Զինուժ։
Զինվորական ծառայությունը չի սկսվում եւ չի ավարտվում միայն հերավոր զորամասերում, սահմանամերձ գոտիներում մարտական հերթապահությամբ։ Հայրենիքին կարելի է ծառայել նաեւ մասնագիտությամբ, շնորհով, բացառիկ ունակություններով, եւ այս հնարավորությունը պաշտպանական գերատեսչությունը տալիս է։ Զորակոչին ընդառաջ հայտարարվել են մի շարք մրցույթներ հայկական բանակի մի շարք ուղղություններում ծառայելու համար։ Զինուժի մշակութային հարթակներում նույնպես ժամկետային ներկան տաղանդաշատ երաժիշտներ, արտիստներ։ Մրցույթն էլ մասնակիցների շարքից կընտրի լավագույններին ու կգործ ուղի մեր բանակի բեմական առաջնակից ռազմանվագախումբ սարդարապատվարի համույթ։ Զարուհի Ռշտունին է հետևել մրցույթի առաջին մասնակիցների ելույթներին։ Գագիկը 5 տարեկանից երաժշտությամբ է զբաղվում, մանկուց դաշնակահար է եղել, սովորել է Տիգրանյանի եւ Սպենզիարյանի անվան երաժշտական դպրոցներում, այժմ Ռոմանոս Մելիքյանի անվան պետական երաժշտական քոլեջի սան է, մասնագիտությամբ դուդուկահար։ Զուգահեռաբար սովորել է նաև փողային գործիքներ նվագել, եւ հենց դա էլ այս շրջանում նրա համար բախտորոշ կլինի։ Զորակոչի մեկնարկին պես դիմել է զինված ուժերի գլխավոր շտաբի ռազմանվագախմբային բաժին զինվորական ծառայությունն այստեղ անցնելու համար։ Ասում է, շատ է պարապել եւ վստահ է իր ուժերի վրա, սակայն ելույթից առաջ հուզմունքը բնական է համարում։ Անհանգիստ եմ շատ, բայց ինձ թվում է, որ կհաղթահարեմ։ Գագիկն ասում է, որ լավ է պատկերացնում զինվորական կյանքը ինչպես առաջնագծում, այնպես էլ զինվորական նվագախմբում։ Նվագախմբում ծառայելը այդքան էլ հեշտ չի, ամբողջ օրը պիտի նվագենք։ Ամենակարևորը ինձ այն է, որ ես նվագախմբում լինեմ, որ այսքան 13 տարվա սովորածը ջուրը չընկնի։ Գագիկին գոտեպնդելու եկած բարեկամների եւ ընկերների շարքում է նաեւ նրա ուսուցիչը, վերջին շտկումներն անում են միասին։ Բնականաբար մի փոքրիկ լարվածություն կա, թե ոնց ելույթ կունենան, բայց փառք Աստծո, իրանք բավականին արդեն իրենց տարիքի համեմատ երկար փորձ ունեն երաժշտական։ Մոտենում է վճռորոշ պահը, ելույթ է ունենում Գագիկը։ Եվ հաղթահարում Անցողի Քշեմը։ Հակոբյան Գագիկ Արմեն։ Անցողի Քշեմը, սակայն, այս տարի շատ քչերին է հաջողվել հաղթահարել։ Ձիմորդների պատրաստվածությունը այս տարի մի քիչ ավելի նվազել է։ Պատրաստության աստիճանը բավականին ցածր է։ Երկե ինչ կցանկանայինք, որ մյուս տարիների նման լիներ։ Պատճառներից մեկը ըստ մայստրոյի բնականաբար համավարակն է, որի հետևանքով փակվեցին թե երաժշտական քոլեջներն ու դպրոցները, եւ թե կոնսերվատորիան։ Տեսական գիտելիքների պակաս դիմորդների շրջանում նկատել է նաեւ կոմպոզիտոր եւ օպերային սիմֆոնիկ դիրիժոր Վահե Հայրապետյանը, որն արդեն երկրորդ անգամ է ընդգրկված այս հանձնաժողովում։ Այնինչ նվագում են, շատ լավ է, այնինչ կարողանում են գործիքին տիրապետում են, հրաշալի է, ուղղակի մի փոքր ավելի արտիստիկ կարողանան դա ներկայացնել, չէ՞ որ այնուամենայնիվ երաժիշտներ են։ Դավիթն արդեն 12 տարի երաժշտությամբ է զբաղվում Չայկովսկու անվան երաժշտական դպրոցի սան է, ջութակահար, միջազգային մի շարք մրցույթների ոսկե մեդալակիր։ Զորակոչի լսումներին, սակայն, ներկայանում է որպես թմբկահար, ելույթից առաջ բնականաբար անհանգստանում է։ Փորձում եմ չմտածեմ, որ ավելի շատ չկաշկանդվեմ, չուզեմ։ Դավիթի մայրն արդեն երկու որդի է ճանապարել հայկական բանակ, ասում է, տարիների եւ փորձառության հետ ոչինչ չի փոխվել, նույն զգացողություններն ունի։ Սա ինձ համար արդեն առաջինը չի, ինչ խոսք անհանգստությունը կա։ Դավիթը խոստովանում է, որ չի սրտնեղի, եթե չհաղթահարի Անցողի Քշեմը։ Եթե ես չանցնեմ, ես պատրաստ եմ գնամ առաջիկից, նույնիսկ ուզում եմ, եթե չանցնեմ, գնամ ռազմետկա։ Դավիթի հերթը մոտենում է, պատվով ելույթ է ունենում, բայց Անցողի Քշեմը չի հաղթահարում։ Հետևաբար կկատարվի նրա մյուս երազանքը՝ ծառայել առաջնագծում կամ հետախուզական վաշտում։ Նույն իրավիճակն է նաև զինված ուժերի սարդարապատ համույթի մրցույթում 25 դիմորդից Անցողի Քշեմը հաղթահարել է 4-ը։ Երևի պանդեմիան էր պատճառը, պարային խմբերը չեն աշխատում, օնլայն քննություններ են տալի, ամեն ինչ արվում է օնլայն, չեն, իսկ սա ֆիզիկական աշխատանք է, երկու օր չաշխատեցիր, մկաններդ հետ են վարժվում, սկսում ես չկարողանալ պարել, այնպես որ սա լուրջ պրոբլեմ է, կան լավ երեխեք։ Գեղարվեստական ղեկավարը նշում է, ծառայությունը սարդարապատում նույնպես հեշտ չի լինելու։ Զարուհի Ռշտունի, Աշակ Խաչատուրյան, Զինուժ։
Այս օրերին զինված ուժերը համալրվում են ոչ միայն ժամկետային կազմով, այլև կրտսեր հրամանատարներով, առաջին սպայական ուսադիրները ստացած շրջանավարտներով։ Մինչև ընդունելությունը ռազմական համալսարանները ճանապարհում են հնաբնակներին, ընդ որում մեր ռազմական բուհերում նոր դասընթաց է սկսվել, այս անգամ հայկական բանակի հոգևոր սպասավորների ներգրավմամբ։ Զորամասերի գնդերեցները երկու շաբաթով մայրաքաղաք են եկել վերապատրաստելու և իրենց համար պատրաստված ուսումնական ծրագիրը սերտելու։ Ռազմական մանկավարժությունից մինչև բարոյա հոգեբանական շփումներ մեր զինվորների հետ։ Թեմաները տասնյակից ավելի են, նպատակը մեկը՝ զինծառայողներին ներարկել մեր հոգևոր ու ազգային արժեքները, ամրապնդել բարոյական նկարագիրը։ Սրանք պարզապես ձևակերպումներ չեն, օրինակներն են վկայում այն մասին, թե ինչ դրական ազդեցություն ունեն հոգևորականները բանակում և ինչպես են կանխում ոչ կանոնադրային հարաբերություններից բխող միջադեպերը, ինչպես են նպաստում կարգապահությանը։ Սեփական մարտական դիրքից Զորամասի մատուռից ուղիղ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարան կուրսանտական նստարան։ Զինված ուժերում հոգևոր ծառայություն մատուցող սպաներին ու զինվորներին գոտեպնդող 3 տասնյակ գնդերեց առաջին անգամ երկշաբաթյա դասընթացի է մասնակցում, վերապատրաստվում ու խորքային ռազմական գիտելիքներ ստանում։ Ծրագիր ենք սկսում, որ տարիներ առաջ ունեի իմ սրտում և մտքում, որ գնդերեսները պարբերաբար պիտի վերապատրաստվեն, որևհետև զինվորի հետ շփվել, սպայի հետ շփվել դա մի ուրույն և մի ուրիշ դաշտ է դա։ Զինվոր սպա հոգևորական կապի ամրապնդմանն ու ներդաշնակմանն է միտված բանակի գնդերեսների համար կազմակերպված այս դասընթացը, թեև կարճ, բայց հագեցած ուսումնական պրոցեսի ընթացքում նրանք խորապես կծանոթանան հայկական բանակի կառուցվածքին, առասկային նշանակության գործընթացներին ու կուսումնասիրեն ռազմական ուղղվածության մի շարք առարկաներ։ Մենք կանդրադառնանք ռազմական մանկավարժությանը, հոգեբանությանը, գտնում եմ, որ բոլոր առարկաներն էլ անհրաժեշտ են հետագայում իրենց ծառայության ընթացքում լիարժեք օգտագործելու համար։ Հոգևոր լսարանում հոգևորականների մասնակցությամբ սարդարապատն է հնչում, առաջին դասից առաջ նրանք նախ հոգեպես են պատրաստվում։ Ռազմական ոլորտը խորապես ուսումնասիրելը հեշտ չէ, բայց անհրաժեշտ է, ասում է գործարկավակը։ 6 տարի է, ինչ զինուժում է զինվորների հետ շփման մեջ, նրանց օգնելու, հասկանալու, ոգևորելու հարցում զինվորական գիտելիքների պակաս է զգում։ Մոտ 1 ամիս պահանջվեց ինձ ամբողջությամբ ընտելանալու կոչումներին կամ ծառայողական այլ առանձնատկություններին ծանոթանալու համար։ Այսպիսի դասընթացները կարծում եմ շատ կարևոր են, որ գնդերեսները միջև ծառայության մեկնելը ունենան այն հիմնական գիտելիքները, որ անհրաժեշտ է զինվորների հետ աշխատող որևէ մասնագետի։ Զորամասն ինքնին ընտանիք է, ասում է գործարկավակն ու ավելացնում, յուրաքանչյուր հոգևորական պիտի դառնա այդ ընտանիքի հոգևոր ծնողը, պետք է քարոզի, դաստիրակի ու հայրենասիրական ոգին ներշնչի իր հոգևոր զավակ զինվորներին։ Մեր ամենօրյա ծառայությունը անցնում է հիմնականում հենց զինվորների հետ մտերմիկ շփումների մակարդակով, նրանք մեր մեջ տեսնում են ավակ ընկերոջ հոգևոր հոր և ամենակարևորը կարողանում են անկեղծանալ կիսվել իրենց խնդիրների, թե ընտանեկան, թե ծառայողական խնդիրների մասին, որը իրենց ավելի օգնում թեթևանալու։ Օրինակելի զինվոր, նվիրյալ սպա ու լավ զինակից պատրաստելու գործում անուրանալի է հոգևոր առաջնորդների դերը։ Նրանք են, որ խաղաղության ժամանակ ամեն օր աստծո խոսքով կերտում ու ամրապնդում են զինվորի ոգին, իսկ մարտի գնալիս թևու թիկունք են դառնում բանակին։ Բանակը մենք դիտարկում ենք այս տարածաշրջանի կարևորագույն նշանակություն ունեցող մի կառույց, որը ոչ միայն ուժային կառույց է, այլ նա մենք դիտարկում ենք որպես մի սրբություն։ Ահա այդ սրբության մեջ գործող մեր գնդերեսները լիարժեք պիտի գիտակցեն, որ անվտանգության, դա լինի հոգևոր, դա ֆիզիկական անվտանգության այդ գործընթացի մեջ ինչ դերակատարում ունի գնդերեսը, որտեղ պիտի լինի։ Պատմությունը վկայում է հոգևորականներն ու սպաներն էլ փաստում, Հայաստանի ուժն ու հավատը, հայկական բանակն ու հայ եկեղեցին են, որ դարավոր փորձությունները հաղթահարել են անխախտ միասնությամբ,
հաճախ լրացրել երբեմն փոխարինել միմյանց։ Առաջնագծում թե թիկունքում հայ զորականի կողքին իր աղոթքով ու խաչով, հաճախ նաև սրով հայ հոգևորականը սկեմով զինվորն է մարտնչել ու ոգեկոչել հայրենիաց պաշտպանին։ Եվ ոչ միայն պատմությունն է վկայում։ Մեր ցուցասրահի գլխավոր հերոսն էր օրհասի պահին աջ բազկին ամրացնում խաչ պատերազմին, իսկ թշնամուն հարվածելու պահին հրաժեշտի աղոթքի պես արտասանում աստվածային օրհնության խոսքերը՝ «Հասնու գինին, Տեր կենդանին»։ Լաուրա Մամյան, Աշակ Խաչատուրյան, Զինուժ։ Այժմ հատուկ ռեպորտաժ հատուկ եւ բացառիկ վայրից՝ սահմանամերձ ու բարձրադիր ուղությունից։ Մարտական դիրքերում ծառայությունը միանգամայն այլ առանձնահատկություն ունի։ Առավել եւս, այլ է այդ ծառայությունը ծովի մակերևույթից 3000-ից ավելի բարձրության վրա, որտեղ պիտի պաշտպանես հողը, հայրենիքն ու ինքդ քեզ ոչ միայն հակառակորդից, այլև բնության անակնկալներից։ Իրականում դրանք արդեն նույնիսկ անակնկալ չեն։ Արծիվների հենակետի մասին ենք պատմելու, անվանակոչված դիրքի հերոսացող տղաների մասին, որոնցից մի քանիսը դիրքերից իջնելուն պես կլինեն, չէ՞ որ զորակոչին զուգահեռ բանակում նաև զորացրում է։ Ուսումնական կետ համար 2, ուսումնական կետի ղեկավար նշանակված է կապիտան Հակոբյանը, անձնակազմը 15 րոպե հաճախականությամբ։ Այսպիսի 13 կետ՝ ուսումնական, նախապատրաստական, ընդառաջ մարտական հերթապահություն։ Ուսումնական կետ համար 3, ուսումնական կետի ղեկավար կապիտան Մանուճարյան, անձնակազմը անցկացնում է պարապմունք զենքերի վարվելու կարգի եւ ամդանկության կանոնների պահպանման մասով։ Մինչև դիրքեր բարձրանալը բոլոր ստորաբաժանումներն են բացազատված ավանում շրջում հերթով վերհիշում զենքի կարգապահության անվտանգության կանոնների մասին։ Հերթափոխից առաջ ճշտվում է անձնակազմի ցանկությունները եւ նրանց բարոյական վիճակը մարտական հերթապահության մեկնելու մասով չի լինում զինծառայողներ, որոնք հպարտաբար չեն մասնակցում մարտական հերթապահության։ Բոլորը ցանկություն ունեն իրենց ծառայության որոշակի հատվածը, որը նախատեսված է, անպայման անցկացնել մարտական հերթապահությունը։ Ուղիղ 24 ժամ անց մարտական հերթափոխ է տղաները կթողնեն մշտական տեղակայման վայրն ու 2 շաբաթով կբարձրանան գագաթեր զինակիցներին փոխարինելու հերթապահությունը շարունակելու։ Այս տղաներն էլ վաղը կիչնեն զորամաս հերթապահությունն ավարտում են այնպես, ինչպես սկսել են՝ զգոնությամբ, ընկերասիրությամբ, առաջնագծի պահպանությամբ։ 3 հանրապետությունների՝ Հայաստանի, Արցախի եւ Ադրբեջանի հատման կետում ծովի մակերևույթից մոտ 3600 մետր բարձրության վրա գտնվող մարտական այս հենակետի բնակիչները մեր դիրքապահները կես կատակ, կես լուրջ ընդգծում են։ Դեռ չգիտեն, ձմեռն ավարտվեց, թե նոր է սկսվում։ Եվ այո, ամառվա ճիշտ կեսին ջերմաստիճանն այդպես էլ զրոյին չի մոտենում, տեղումները չեն դադարում, տեսանելիությունը շարունակում է մնալ ցածր, արագ փոփոխվող։ Այդուհանդերձ մարտական հերթապահությունն իրականացվում է գերազանց հակառակորդի ուշադրության կենտրոնում է իրավիճակը վերահսկելի։ Նախորդին տեղացած ձյունը դեռ չի հալվել։ Հողը խոնավ է, մառախուղն էլ տեսադաշտը փակում, բացում է բնական օրինաչափությամբ՝ յուրաքանչյուր ժամը 1։ 2 տշնամի ունենք, բնությունը ու մեր տշնամին։ Երկուսի դեպքում էլ իրավիճակն իրենց ձեռքում են պահում։ Հայ դիրքապահները, խրամատները, դիտակետերն այնպես են կահավորել, որ հաղթահարեն ցուրտը, հաղթեն արկածախնդիրներին։ Բնությունը ստեղ իմ կարծիքով ավելի շատ, ձյունը, ձմռանը շատ վատ, ձյունը շատ է։ Նկարահանման ճիշտ կեսին հակառակորդն իր մասին է հիշեցնում կրակարձակում։ Մինչև դիրքի տղաները գործի կանցնեն, մեր զրուցակիցը նույն հանգստությամբ շարունակում է այս դեպքում հենց կրակահերթերի մասին։ Կրակոցները նորմալ սովորական բնույթ են կրում, մեր պատասխանները սրանց ավելի դաժանալնում ու միշտ պատասխանում ենք։ Մարտական հենակետի տղաներն արդեն ճանապարհին են տեսադիտարկման միջոցներով, որսացել են կրակի ուղղությունը, կապ հաստատել դիտորդների հետ, շտապում են լրացնել խրամատները։ Մարտական խաչանը պատրաստի մարտի։ Սահմանից այն կողմ լռում են, առաջին իսկ պատասխանից հետո պատժիչ կրակը լսելուն պես։ Զինատեսակների բազմազանությունն այստեղ թույլ է տալիս ցանկացած թիրախի անմիջապես նշանառության տակ առնել։ Հենակետում ունենք ինչպես խոշոր տրամաչափի զենքեր, այնպես էլ դիտարկման սարքավորումներ, գիշերային ջերմատեսիլ եւ այլն։ Զինվ
զինվորները մեկը մյուսին լրացնում են, առաջին անգամ դիրքեր բարձրանալիս զարմացել, հետո ոգևորվել ու լեռների հետ հայրենիքի պարիսպն են դարձել։ Ցանկացած կրակոցի մենք պատասխանում ենք, եւ ոչ միայն մենք, մեր հարևան մարտական հնակետերից էլ անպատասխան գործողություններով լրացնում ենք հակառակորդին։ Մարտական գերազանց ծառայությունը ներքին կարգ ու կանոնի ու փոխադարձ հարգանքի արդյունքն է նաև։ Գագաթին կառուցված հենակետում բոլորն են տանտիրոջ իրավունքով ապրում, ինքերական կենսակերպով, կանոնադրային գործողություններով։ Ինքերական մտմալորտա մեր մեջ ոչ մի խնդիրներ չկա, ոչ մի կոնֆլիկտներ, ինչև որ լինում է արագ հարթվում է, շտկվում է մեր մեջ։ Այս ուղությամբ ծառայողներին արծիվներ են կոչել դեռ տասնամյակների հեռվից։ Խոսքն էլ կարգավիճակն էլ մինչև այսօր անփոփոխ է։ Հաղթողի դիրքերից են հսկում սահմանը, հետևում հակառակորդին։ Ոնց որ մյուս հերթապայության ժամանակ եղել իսկ գոնություն ու ուշադրությունը, նույն ամեն ինչը պահում ենք, հիմա ավելի շատ։ Դες վերջինն է, ինչ էլ անում ենք, իշվելու է։ Տպավորիչ է, էլես վերջինը։ Սպասված է համել։ Նարեկը եւ դիրքի եւս երկու զին ծառայող մեկ օր անց կզորացրվեն դիրքերից իջնելուն պես։ Կստանան այդքան սպասված զին գրքույկն ու պատվով հպարտությամբ տուն կվերադառնան։ Մինչև հրաժեշտ են, ամփոփում են երկու տարին մեկական նախադասությամբ։ Հասկացա, որ մարդ կամքի ուժ չունենա, չի կարա ստեղ ծառայի կամ ապրի։ Դե բարձր լեռնային պայմաններ է։ Պետք է ուժեղ լինես ֆիզիկապես, համ հոգեպես, որ կարողանա ստեղ մարտական հերթապահություն իրականացնես։ Հիշել եմ իմ մարտական դիրքը իմ ընկերներին, իրանց հետ ապրած օրերը, թե լավ, թե վատ։ Արդյոք պետք է լինես, որ կարողանաս ծառայես, որովհետև նա ուրիշ բան է, էլի չեմ կարա դնես իմ բարերով բնութագրեմ այդ ամեն ինչը, պետք է ապրես, որ կարողանաս իմանաս այդ ինչը։ Դիտակետից ամբողջ Հայաստանը երևում է, Սևանն երևում, Մասիսը, Արցախը ու Հայաստանը, այդ մի ուրիշ տպավորությունը, որ պետքա զգաս դա։ Եվ տղաների հիշարժան երկամյակի եւ մարտական բարձրադիր հերթապահության եւս մեկ ակնթարթ դիրքն այսուհետև հերոսի անունն է կրելու, արդեն հարազատ դարձած լեռների հերոսի։ Պարոնակ զինվորներ, այսօրվանից մեր դիրքը անվանվել է Պետրոս Ղևոնդյանի անունով, Պետրոյի։ Հարկով պահենք նրա արժանի հիշատակը, բարձր պահենք նրա անունը։ Մեր նոր եւ նախկին դիրքերը այժմ անվանվում են հերոսների անուններով, եւ զինվորներին խոսքս եմ ուղղում, որ նրանք ավելի պարտավորված լինեն նայելով իրենց դիրքերի անվանումներին, հիշեն իրենց նախնիներին, պատմության մեջ սխրագրված հերոսներին եւ պարքով ծառայեն իրենց հայրենիքին, վերադառնան իրենց տները։ Մարտական հերթապահությունը շարունակվում է։ Այս անձնակազմի համար հերթական վերջին օրն է, մյուսների համար վերջինը զորամասում, եւ այսպես ամեն երկու շաբաթը մեկ։ Ուսումնական կետերում օրվա երկրորդ կեսին պատրաստությունն ավարտվում է։ Ամեն ինչ պատրաստ է, առավոտյան ճանապարհ կընկնեն, հաղթահարելով լեռնային դժվար անցանելի ճանապարհներն ու հասնելով երեք հանրապետություններին միացնող ամենաբարձր դիրքը, արդեն Պետոյի հենակետը։ Դավիթ Դավթյան, Արամ Սիմոնյան, Վոլոդյա Տերասվատատրյան, Զինուժ։ Եվ մեր ռազմարվեստի առասպել դարձած ճակատամարտի մասին Արման Բայրամյանը շարունակում է ներկայացնել հայկական զենքի պատմական հաղթանակների բացառիկ նվաճումների փառահեղ դրվագները։ Վերադառնալով մեր բեկումնային մեկնակետին, ռազմապատումն այսօր ներկայացնելու է հայկնահապետի մարտական կենսագրության ու հաղթական զարկի մանրամասները։ Պատմության ընթացքը վկայում է, որ յուրաքանչյուր պետություն եւ ազգան խորոշում է իր ապագան, իր իսկ ճանապարհի մեկնակետում։ Այնտեղ, որտեղ հրով եւ արյամբ կռում է իր դիմագիծը եւ կանխորոշում այդ դիմագիծը կրողների կենսունակությունը եւ տեղը պատմության էջերում։ Մեր ճանապարհը պատմություն է անվերջանալի պատերազմների եւ դիմակայության ընդդեմ փոշորագույների եւ բռնապետերի։ Մեր պատումը ողոված է քաջայիների մարտերով հանուն կարևորագույնի, սեփական ինքնության պահպանման եւ ազատության։ Հազարամյա պայքարի հարյուրավոր էջերում առաջինը մարտն է Հայոց ձորում, որտեղ հայկյան նետով ուղենշվեց ազգի ամբողջ հետագա ուղին եւ դիմագիծը։ Քրիստոսից առաջ 3-րդ հազարամյակի կեսերին շումերական քաղաքակրթությունը ապրում էր իր անկումային շրջանը։ Քաղաքպետությունների միջև պայքար եւ իշխանության համար մարտերը հանգեցրել էին լրջագույն ճգնաժամի, որից եւ կարողացավ օգտվել պատմության թատերաբեմ բարձրացած Էլամի պետությունը։ Երբ Էլամի թագավորության բանակը դեռներից իջավ դեպի դաշտավար եւ իր տիրապետությունը հաստատեց միջագետքի նկատմամբ, ստեղծված իրավիճակը բարդ դրության մեջ դրեց նաև հայկական լեռնաշխարհում տարածվող հայկական արատայի քրմապետության տիրակալներին, որոնք, եթե նախկինում գործ ունեին ըստեյության միայն մասնատված շումերական քաղաքպետությունների, ինչպես նաև բավականին հեռու գտնվող Էլամի թագավորության հետ, ապա այժմ, որպես իրենց հակառակորդ ունեցան ուժեղ եւ միասնական պետություն։
Առաջին մարտը նոր ձևավորվող երթերության դեմ Հայկը մղեց դեռևս օժանդակ զորաջոկատի կազմում։ Խնդիրը մեկն էր՝ կանխել Էլամի առաջնորդի զավթողական նկարտումները եւ կասեցնել հայոց պետականության հարավում նոր եւ հզոր ռազմական միավորի ստեղծումը։ Երբ Տիտանյան Բելը իր թակավորությունն ամենքի վրա հաստատեց, ապա իր որդիներից մեկին հավատարի մարդկանց հետ ուղարկեց հյուսիսային կողմը Հայկի մոտ, որ նա գահնազանդության եւ խաղաղության պապրի։ «Դու ծուրտ սառնամանիքների մեջ բնակվիր», ասում է, սակայն տակածրու եւ մեղմացրու կո հպարտ բնավորության ծուրտ սառնու և ինձ հնազանդվելով խաղաղ ապրիր, որտեղ որ կաճես իմ երկրում բնակվելու», Հայկը Բելի պատգամավորներին ետ է դարձնում, խստությամբ պատասխանելով. Եվ այսպես, պատերազմը հարավի գերտերության դեմ իրողություն էր։ Ուստի հայերի առաջնորդն անցավ վերահաս հակամարտությանը պատրաստվելու։ Ոսես Խորենացին մեզ հայտնում է, որ հաստատվելով հայկական լեռնաշխարհում և իր ձեռքը վերցնելով երկրի ղեկավարությունը, Հայկ նահապետը միաժամանակ անմիջապես էլ արագորեն ռազմական միջոցառումներ ձեռնարկեց և դրանցից գլխավորը հետախուզության գործունեության կազմակերպումն էր, որը պետք է հակառակորդի մասին տեղեկություններ հայտներ և մարտավարական և ռազմավարական մակարդակում։ Տիտանյան Բելը զորք է հավաքում նրա դեմ և հետևակ զորքի մեծ բազմությամբ գալիս հասնում է հյուսիս Արարատ երկիրը, Կադմոսի տան մոտ։ Կադմոսը փախուստ է տալիս Հայկի մոտ, իրենից առաջ արագավաս սուրանդակներ ուղարկելով. «Գիցած եղիր», ասում է, «ով մեծդ ջուցազունների մեջ, որ Բելը գալիս է քո վրա անմահ քաջերով և երկնագեղ հասակով կռվող հսկաների հետ, և ես իմանալով, որ նա մոտեցել է իմ տանը, փախա և ահատագնապահար գալիս եմ քեզ մոտ, ուրեմն շտապիր մտածել, ինչ որ անելու ես»։ Մեսլիմը կամ Բելը, չհասնելով հաջողության հայերին հնազանդեցնելու հարցում, իր բանակային ուժերը բաժանեց երկու մասի և երկու առանձին զորասյուններով ներխուժեց Արատայի քրմապետության տարածք։ Միջագետքյան 50,000 անոս բանակը կազմված էր հիմնականում հետևակից. կիրառվող ռազմավարությունը ավանդական էր և լայն տարածում ուներ հարթավայրային այդ տարածաշրջանում։ Հետևակային ստորաբաժանումների այս մարտակարգը հետագայում ստանալու էր փաղանգ անվանումը։ Այս մարտակարգը հաջող էր գործում ճակատային հարված հարցներից, ինչպես ասացվեց, և հարթ տեղանքում։ Նախահայրը քաջատեղյակ լինելով միջագետքիների այս մարտավարության մասին կիրառման մեջ դրեց մի շարք հնարամիտ լուծումներ, մասնավորապես օգտագործվեցին մարտի վարման լեռնային տեղանքը և հյուրային զորքերի հատուկ դասավորությունը։ Կարևոր հաղթաթուղթը, որը նրավանդական նախնին պատրաստվում էր կիրառել հակառակորդի դեմ, դա լեռնային տեղանքում հեռամարտներ և անկանոն մարտը, և ֆալանգի արդեն իսկ նկարագրված առավելությունները պետք է չեզոքացվեն և հայերը պետք է շեշտադրեին վերջինիս թերությունների վրա։ Հայկը, տեսնելով լավ սպառազինված Տիտանյանին և նրա աջ ու ձախ կողմի ընդդիր մարդկանց, կանգնեցնում է հրամանյակին երկու եղբայրներով աջ կողմը, Կադմոսին իր ուրիշ երկու որդիներով ձախ կողմը, որովհետև սրանք աղեղ և սուր գործածելու մեջ հաջողակ մարդիկ էին, իսկ ինքը կանգնում է առջևից, մյուս բազմությունը կանգնեցնում է իր ետևում, դասավորում է մոտավորապես երանգյունի ձևով և հանդարտ առաջ է շարժվում։ Կարող ենք փաստել, որ հայոց ծորի ճակատամարտը բացառիկ է սեպաձև խոնթաց հարվածի կիրառման առաջին օրինակներից մեկը տալու առումով։ Հենց այդտեղ բզնյած ծովի եզերքին է վճռվում հայկյան ժողովրդի ապագան։ Հենց այդտեղ մեկ ընդմիշտ կկանեսվեր միջագետքի տիրակալը կամ էլ կորոշվեր հայոց լեռնաշխարհի ճակատագիրը։ Գիտակցելով պայի պատմականությունը, մարտից առաջ Հայկը դիմում է իր մարտիկներին։ «Երբ մենք դուրս կգանք Բելի ամբոխի դեմ, պետք է աշխատենք այն տեղին պատահել, որտեղ կանգնած կլինի Բելը քաջերի բազմության մեջ, որպեսզի կամ մեռնենք և մեր աղը Բելի ծառայության տակ ընկնի, կամ մեր մատների հաջողությունը նրա վրա ցույց տանք, նրա ամբողջը ծրվի և մենք հաղթություն տանենք»։ Ճակատամարտ իր համար տեսքով շարունակվեց բավականին երկար, այն ունեցավ արդեն այն տեսքը, որ նախատեսել էր մեր ավանդական նախնին, հակառակորդի ֆալանգի մարտակարգը սկսեց խառնվել և եկավ վճռական հարվածի պահը։ Խորենացին պետք շատ գեղեցիկ է նկարագրում, որ Հայկը զգալով պահի վճռական նշանակությունը, իր ընտիր մարտիկների հետ միասին անցավ խոյնթաց անակնկալ վճռական հարձակման և ճեղքելով հակառակորդի ֆալանգի մարտավարությունը, ընդհուպ մոտեցավ Բելին և իր մերձավոր զինակիցներին։ Այս անսպասելի սարսափելի դիպվածը տեսնելով, Տիտանյան արքան զարհուրեց և ետ-ետ կաշվելով սկսեց բարձրանալ այն բլուրը, որտեղից իջել էր, որովհետև մտածում էր ամբոխի մեջ ամրանալ, մինչև ամբողջ զորքը հասնի, որպիսի նորից ճակատ կազմի։ Զգալով պայի վճռականությունը, Հայկը իր սակավաթի վարեստավարժ մարտիկներով կետային հարվածով ճեղքում է հակառակորդի բանակի կենտրոնը և գրոհում միջագետքի տիրակալի վրա, ընկնում է կատաղի նրա մարտիկ։
Բելեի հերթին, որը չէր նախատեսել հայերի հետ համարտիմադրությունը, նույնիսկ ժամանակ արդեն նախատեսում էր ստույցան հետ քաշվել, միանալ իր Միս Սորասյանը եւ նորից վերսկսել մարտը, սակայն չհասցրեց հայկը ընդդուք մտածավ Բելին եւ իր լայնալի ճաղերից մահացու միջաթափանց նետահարեց վերջինս։ Տեսնելով տապալված արքային դիշնամուն բանակը դիմեց խոճապահար փախուստի։ Այդ օրը հայկի ռազմիկները կորցրին շուրջ 3000 մարտիկ, ոչնչացնելով դիշնամուն 20000 զինվոր։ Շարունակությունը եւս եղավ հայկ նահապետի նախատեսված տեսքով, քանզի տեսնելով իրենց զորավարքային մահը, այդ պահին բանակը հակառակորդի վերջնականապես խոճապի մատնեց եւ դիմեց փախուստի։ Այն որում այդ փախուստի մեջ վերջինս ներառեց նաեւ մարտադաշտին մոտեցող Մյուս Զորասյանը։ Այսինքն այստեղ եւս մենք տեսնում ենք ռազմավարական գրագետ գործողություն, երբ որ ստեյցյան հարված հասցվեց հակառակորդին մինչեւ վերջինս ուժերի միանալը։ Հաղթանակելով պատերազմում հայկը առաջնորդեց իր ժողովրդին, տիրելով եւ զարգացնելով երկիրը արդեն խաղաղ երկնքի տակ։ Հազարամյակների խորքից մեզ հասած այս ճակատամարտը դարձավ անկյունաքարային եւ ուղենշեց այն ճանապարհը, որը հետագայում պետք է որդեգրեր մի ամբողջ ազգ, յուրաքանչյուր անգամ վերհառնելով օտարհարվածներից սասանված պետության ավերակներից եւ ինքնամոռաց պայքար մղելով ընդդեմ հզորագույնների, ով կհանդգներ սպառնալ հայկյան եզերքի ազատությանը։ Մնացեք խաղաղությամբ եւ հիշեք, որ հաղթում է այն կողմը, որը վստահ ոչ թե սպառազան բրոնզկին, այլ ներազան գերազանցությանը։ Եթերում Զինուժն էր շաբաթվա ուշագրավ իրադարձություններով։ Հետևեք մեզ նաև վիրտուալ տիրույթում բանակային նորություններին ծանոթանալով առցանց։ Հաջորդ հանդիպումը զինվորական կարգապահությամբ է ուղիղ մեկ շաբաթ անց նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք կարողությամբ և մինչև նոր հանդիպում։